Արա ապերիկ, հլա արի, արի։ Էս մարդ ես կորցրե։ Արա էսին լրիվ ձիա, տեսա՞ք ոնց ռիվոկ տվեց։ Արա բժե, դու է մնաս անես բաներ կասես, ոնց որ մեր լեզուն, մեր խոսքը լինես։ Բարև ձեզի։ Ապե բարևը հասկացանք, բա ծզին ո՞րն ա։ Դե ծզի էլի, ծզին ո՞րն ա։ Արա բջե, էսի երևի չորնենց գեղից։ Կարող ա։ Հələ չորնին ուր ա, հələ չորնին կանչեք։ Չորնի, չորնի։ Որ թափով կանչես կգա։ Արա դե կանչում եմ էլ, էլ ոնց պիտի կանչեմ։ Տղեկ, իմ անուն Չոռնի չէ, իմ անուն Նորոյ է։ Հա, ախպեր, բա մենք է գիտենք Չոռնին ես դու։ Չէ, ես Չոռնին չիմ, ես Նորոն իմ։ Ինքը Չոռնին չի, ինքը դեղինն ա, փղան։ Լավ, ապեր, դու որ գեղից ես եկե։ Ես Կալինոյից իմ, տղեկ ջան։ Ինչ։ Ապեր, էդի Հայաստանում ա։ Է հա, Հայաստանում ա, ես էլ հայ եմ։ Ապե, բա մենք ջոգինք, դու վրացի ես։ Չէ, տղեկ ջան, ես հայ եմ, ես Կալինոնցի Նորոն եմ։ Արա, սվո չես ճանաչում, Կալինոնցի Նորոն ա։ Ապե, դե դեմքը փոխվել էր, դրա համար չճանաչի։ Դու կարող ա մեր Չոռնենց գյուղից ես։ Արա հենա, կակրաս Չոռնին է եկավ, իրանից է կհարցնենք։ Բայ լուսա։ Բայ լուս Չոռնի ախպեր, արի գրկե։ Բայ լուս Արամ ախպեր։ Բայ ախպեր։ Արև։ Արա Սևո, հələ մի քիչ այն կողմ գնա, թող Չոռնի ախպերը գա նստի, Ես կելնեմ, թող գա նստի ախպեր։ Չոռնի ճանաչում ես, ոնց որ ձեր գյուղի, կողի գյուղից ա։ Ո՞ր դու ես ապեր։ Կալինոյից եմ։ Չէ, վճե, Շահումյանում Կալինո չկա։ Փաստորեն դու է չգիտես այդ Կալինոն որտե ա։ Չէ, ախպեր, չգիտեմ։ Խի պետք է իմանամ։ Չէ, ախպեր, պրոստը բառերը ասում, չենք հասկանում։ Արա վճե, էլ սկսեցիր վճությունդ։ Հիմա տղայերը ինձ գյուղի լեզվով ա խոսում։ Ինչ ես թռը դեմքին։ Չոռնի ջան, բջե նոտա լեզուներ չգիտի, որ հետը խոսում են, բան չի հասկանում։ Հա, ախպեր, դու ես ասում։ Արա կամաց կգցես։ Արա մենք ախպերներ ենք, արա ես քեզ ոնց կգցեմ, ես քեզ պահողն եմ։ Այ բջե, բջե։ Ամոթ ինչ ա, ապեր ջան։ Ես Կալինոյի Նորոն եմ։ Ես է Դավիթն եմ, բայց դու ինձ կարես Չոռնի ասես։ Բա ստե ինչ ես անում, ախպեր։ Նոր ենք տեղափոխվի, ախպեր, հուդա պտի ապրինք։ Ապե հուդան ո՞վ ա, էլի մարդ կա հետդ։ Չէ, հուդա պտի ապրինք։ Արա տղեկ, ես ժոգա, հուդան նկատի ունի, որ ստե ա ապրելու։ Հա, լավ, ախպեր, դե գիտես էլի մոտ ուշ ա հասնում։ Այ, բջե, բջե։ Տղեկ, ծանոթացեք, մեր ընկեր Նորոն ա։ Էնդո։ Նորը։ Սևո ախպեր։ Նորը։ Արամ։ Նորը։ Նորը։ Ես է բջեն եմ, հուդայի բջեն։ Որ ասում եմ, լավ չի հասկանում։ Արա, Նորո ջան, առաջի դու իմ ախպերն ես, ու դու հուդաս, դե պրոբլեմ չունես։ Չոռնին որ ասես դու պրոբլեմ չունես, էդի նշանակում ա, որ դու մեր ախպերն ես։ Տղեկ, դուք ինձի կրնաք բոքս ըսիք, ես բոքսյոր եմ։ Սիո ախպեր ջան, դու սրանից հետո մեր բոքսն ես։ Փաստորեն դու լավ կռիվ-մռիվ անում ես։ Է հա, ում ըսիք տպիմ, տպիմ։ Արա, բոքս ջան, դու լրիվ մեր դասարանից ես։